Փետրվարի 14-ին աշխարհի գրեթե բոլոր քրիստոնյա երկրներում նշվում է Սուրբ Վալենտինի օրը, որը համարվում է սիրո և սիրահարների տոն։ Այսօր սիրահարները տոնում են միասին, պատրաստելով նվերներ և անակնկալներ։ Փետրվարի 14-ին սիրահարները միմյանց սրտիկներ և սիրո խոստովանություններ են նվիրում։ Հայերն ունեն իրենց սիրո տոնը, Սուրբ Սարգիսը, սակայն նրանք մեծ սիրով նշում են նաև Սուրբ Վալենտինի տոնը։ Պատճառաբանելով, որ ինչքան շատ լինի սիրո տոն, այնքան շատ կլինի սեր և հարգանք միմյանց նկատմամբ։ Գտնվեցին Կիրիցյանների լայնարձակ ջերմոցում։ Այստեղ աշխատանքը եռում էր։ Կարծես ամեն օր տոնական տրամադրություն է, քանի որ աշխատանքը տարվում է գեղեցիկ վարդերի հետ, որոնցից պատրաստում են բազմազան ծաղկեփնջեր, քաղցրավենիքներով զամբյուղներ և ընդունում պատվերներ հաճախորդների կողմից։ Ջերմոցում ծաղիկ ենք մաքրում, թուփեր բան են, կարոպկաներ ենք պատրաստում, կոնֆետներով ծաղիկները մեջը շարում ենք, այսօր սիրահարների տոնը լիքը զակաս ունի, բոլորին շնորհավորում են ճայերների մեր տոնի կապակցությամբ։ Սիրահարների օրվա կապակցությամբ նվեր ստացել եք։ Դեռ չէ, իսկ նվեր տալու եք ձեր սիրելին։ Հա, անակնկալ եմ անելու։